Պրիվետներ բոլորին, ձեր հետ եմ ես Յանոն, ու մենք այսօր նկարում ենք ուշադրություն Among Us-ի վիդեո։ Դե ինչ, գնացինք։ Տղեկ, մենք եկանք։ Մենք վիդեոում ենք։ Այո, բարև ժողովուրդ։ Բան ուզես, ձեր հետ եմ ես Յանոն։ Վերջ, օրդ, տենանք ինչ ալնում։ Տղեկ, ով ինչ ընկավ, սենց բարդից չգոռեք, որ ռեակցիայի ժոգենք։ Էդի դուք ես ասա։ Վերջ, գնաց։ Տղեկ, խոսում եմ, բայց ամեն մեկը ջոկ էլի։ Օ, ես այնպես բան է։ Լսեք, տղեկ։ Լավ, սուս եմ։ Իմ предатель է, չէ՞։ Հա, մեկ էլ դու ես։ Ապե, հələ կայնեք։ Ապե գտել եմ։ Որտե ես։ Ապե Ալեքս, Ես էլ Ալեքսի հետ էլ ես եմ եկել։ Ես ուզում ես սխմել, Ալեքսը սխմեց։ Ապե, ես ասեմ ով է, ինձ թվում է։ Ինձ թվում է Ալեքսն է։ Իսկ ինձ թվում է Ռուբոնը, որտեղ ես գնացի տրուպի մոտ Ռուբոն էր։ Հələ մի րոպե, լավ, արա։ Ես էլ վերևից եմ իջել։ Ես կարի ասեմ, ես մտել եմ ախպեր, ռեակտոր զադանյա եմ արել, եկել եմ security կամերաները տեսել եմ, հետո եկել եմ մտել, դու էլ իմ հետ եկել ես, ես ուզում եի սխմի, դու եկար սխմի։ Ինձ թվում է Յանոն է, որտեվ Յանոն Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Էն կողմ քաշվածը։ Մի րոպե, բա լավ, դու ես Ռուբո քո վրա եմ կասում, նայ, ես հենց հիմա security-ի դեմն եմ։ Հա ինչ։ Էդի, բա, Security-ից էլի եկել եմ։ Ապե, դու, ես քեզի security-ից չեմ տեսել, ես security մոտ եմ ելել, դու տե չես ելել։ Ախպեր։ Պաբեդա, դուք ճիշտ ուղղության վրա եք, տղաներ, պաբեդա, պաբեդա։ Հələ կրենք։ Այո։ Գնաց, մի ռաունդ է, ապե։ Ջան, Ահա, լսում։ գնաց, մի ռաունդ է, ապե, զանովը։ Յորդ, բայց դուք լայք է դրեք, լայք է դրեք։ Ասեմ, ով պրեդատել եղա, մի անգամով սպանելով չի կրի խաղը։ Բա ոնց, այսինքն։ Հոգու պետք է Դե նայ, պետք է Հա, 15 հոգով։ ուր է սկլադը։ Կողմանով զադանյաս։ Դնյա նայեցի, նոր։ Ես հեսա կրծել եմ, մնաց երկու զադան։ Եթե քչով են խաղում, շատ է զադանյաները, նույն թեմզի է խաղում։ Թե հակառակ։ Գիտեմ։ Որ շատով են խաղում, քիչ է դա։ Ապե, տրուպ, տրուպ։ Յանոն է մահացածը, ոչ։ Է, ասում եմ Յանն է մահացել, բայց Յանն է խոսքի ասում։ Նայեք, տղեկ, գտել եմ մեդացեք, գտել եմ մեդացեք։ Հիմա ով այլ է security, տենց ով է մոտիկել է մեդացեկին։ Ապե ես O2-ում եմ, ես O2-ում եմ։ Ես Արայիկին вообще չեմ տեսել, այլ կոնկրետ մի անգամ տեսել գնացել եմ, իսկ Հայկոյի ու Ռուբոյի հետ խաղացել եմ։ Ախպեր, ես Արայիկին տեսել եմ, բանը, Նիժնի Մատորի ու էլեկտրաշիտի մոտ, տենց եմ տեսել մի անգամ։ Արայիկին անենք կրենք։ Տայք, Հայկոն, Եսոնա, Հայկոն, ճիշտ բան եմ ասում, Եսոնա։ Չգիտեմ, ապա եկեք էս մեկը skip, skip տղեկ, skip տվեք։ Skip, Չէ, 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 skip։ Ա, Հայկոն։ Ա, դե եթե Պրիդացել է Հայկոնը։ Է։ Ահա։ Արա, դե ես պիտի մտածենք, ապա, սկի ասում եք, մեկը ասում է բանն, հա, սկի Սկի։ ով, Հայկոյի վրա չեմ կասկածում։ Ավելի կասկածում եմ երկուսից վրա էլ, բայց ավելի շատ ես ու Հայկոն։ Почему անել Եսայիկ ջան։ Որովհետև предатели եթե սպանեց, միանգամից խաղը կրում է Դե եկեք ու մնանք։ Նայ, հիմա բանը, քե Արայիկը ասում է, որ դու կասկածում է քո վրա։ Ու ասում է իմ վրա էլ է կասկածում։ Ու ես էլ կասկածում եմ Արայիկի վրա, որտեվ ինքը որ Ռուբոյին սպանել էին, Ռուբը մեդացիկում էր, իսկ ինքը էլեկտրաշիտից հելնում էր նիժնի մատուռ ու վերջնի մատուռ, որտեղ մեդացիկը մոտն է։ Իսկ ինքը ու մնացել է խփել է ու գնացել է խոսքի ուրիշ տեղ է գնացել, կամ էլ մտել է լյուկը, սպասել է մինչև գան տրուպը գտնեն։ Ինձ թվում է Արայիկն է։ Հэгե դուք շատ սխալ եք մտածում, ասում եմ ես ոնա։ Քվեարկեք, քվեարկեք ինձ։ Քվեարկի Հայկո։ Okay։ Կրվակ խաղը ես ում կրեց։ Հա, Պեր Այրո ջան, շատ լավ ես խաղում։ Է։ Հա, կրվակ, կրեց պրիդատելը։ Հայկոն կրեց լավ։ Արա դե գիտեք էլի, արա ասում եմ քեզ ժամանակ։ Ժողովուրդ, այսքան էր մեր վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, անպայման լայք է դրեք, մյուս վիդեոում անպայման էլի կխաղանք մեր տղեքի հետ ու նաև մեր բաժանորդների հետ։ Ովքեր ուզում են մեր հետ խաղալ, Discord-ի հղումը ապիսանիայում կմտնեք ու կանենք։ Դե ինչ պականեր բոլորին։